Գետաձին հավանաբար փորձում է պատմել այն ամենը, ինչ տեսել ու լսել է Վաղարավոտյան։ Հենց գետաձի ու դիմաց է կենգուրուների ազատ ավանդակը, արդեն դատարկ։ Վաղարավոտյան, երբ դեռ չէր բացվել կենդանաբանականը, կենգուրուների վրա շների ոհմակ է հարձակվել, խեղդամահարել երեքին էլ։ Գեղեցիկ կենդանիներ, որոնք այս պահին հիմա չկան։ Շատ ցավալի է իհարկե, շատ ցավալի։ Անվտանգության ծառայության պետի աչքերը դեպքից ժամեր անցել խոնավեն, հիշում է, ինչ վիճակում է գտել հերթապահպահակներին, կեղտոտված շորերով, փորձել էին փրկել կենգուրուներին, բայց չէին հասցրել։ Մեկ այն քարի մոտ, այս քարը տեսնում եք, այն մեծ քարը, ասես մի քիչ ուռած քար, մեկը ընդվել ընկած, մեկը այստեղ էր ընկած, որտեղ, այս, իսկ մեկն էլ այս վանդակից խոտերի բանի կողքով։ Տարածված լուրը, թե պահակները հարձակված շներից մեկին սատկացրել են, այստեղ բոլորն են հերքում։ Մենք արդեն կարողացանք այդ մեծ շներին, ոնց որ ասում են, մեծ ջանքեր գործադրել, իհարկե ռիսկի ենթարկելով մեր աշխատակիցների նաև անվտանգությունը, կարողացանք այդ շներին դուրս քշել այս տարածքից։ Ազատ ավանդակում մնացել է 3 շուն, համեմատաբար փոքր չափի, չեն կարողացել դուրս փախչել, նրանց այգու աշխատակիցները բռնել, ուղարկել են վնասազերծման կենտրոն։ Մենք ճիշտ ասած չունենք այդպեսի մարդիկ, որ ասենք կենդանուն տոնց վնաս կտան, բռնել է, հա բռնում ենք։ Գլխավոր կենդանաբույժն է, ասում է դեպքը ավելի դաժան հետևան կարող էր թողնել, եթե շները ուրիշ ժամի հարձակվեին։ Լավ է, որ Վաղարավոտյան այգու միայն մի քանի աշխատող է եղել։ Փոքած պատվածներ կան որոշակի մեկի վրա, բայց ընդհանուր առմամբ չէ, նրանց չեն կերել, չեն հոշոտը կերել, ընդամենը խեղդել են, ու կենգուրները մի քիչ շատ բան են, զգայուն են ստրեսի եւ այլ նկատմամբ, ու իրանց նույնիսկ վախից բանից, իրանց պատերով խփելով արդեն կարող են մնացվել ու սատկել։ Կենդանաբանական այգու տնօրենը հույս ունի, որ այս դեպքը գոնե սթափության ապտակ կհասցնի բոլորին։ Իր դարակում տասնյակ նամակներ կան, տարիներ է դիմում է քաղաքային իշխանությանը, խնդրելով լուծել այգու ցանկապատման հարցը։ Քանի դեռ չկա այդ պարիսպը, նույնիսկ պահակային ծառայությունը, որը 5 րոպե կտրվածքով էստեղ կարող է շրջել, այդ 5 րոպեի ինտերվալը բավական է, որ այդ ոհմակը վերևից կարողանա ցատկել յուրաքանչյուր ազատ ավանդակ, որը որ հասանելի է իրենց, եւ ուրեմն հոշոտել կենդանիներ։ Այս անգամ կենգուրուներն էին, անցյալ անգամ դրանք եղնիկները, հաջորդ անգամ կարող են լինել բեզարյան այծերը, այսինքն այդ խնդիրը անընդհատ վտանգը կա։ Այգին անպաշտպան է, շները, եթե անգամ կենդանիների վրա չհարձակվեն, կարող են իրենց հետ այգի մտցնել այնպիսի հիվանդություններ, որ մասսայական անկում սկսվի։ 4 կիլոմետր պարագծով բարձր ցանկապատ պետք է շրջապատի այս այգին, որ դրա բնակիչները հանգիստը չկորցնեն։ Վայրի շները, հա, հնարավոր է։ Սառը տեղյակ ես դու։ Կենգուրներին կերել են շները, բայց դա իրական է, իրական է, հա, բոլորին կերել են։ Հիմա ինչ անենք, գնանք, որ մեզ էլ չտան։ Այգու տնօրինությունը հիմա աշխատում է քաղաքային իշխանության հետ, չափագրումներ են անում ցանկապատի համար։ Այստեղ հույս ունեն, որ մյուս աշնանը խնդիրը վերացած կլինի, ու որ մի քանի ամսում կկարողանան նոր կենգուրուներ բերել։ Լարա Արաքելյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։